ֆինանսների նախարարը։ Երևս այսքանն է եւ պատրաստ եմ պատասխանել հարցերին։ Ես կուզենայի վերադառնալ պարոն Գևորգյանի հարցին, քանի որ դրա պատասխանը ամբողջապես չհնչեց։ Կան արդյոք քաղաքական օրակարգեր, ենթադրում եմ քաղաքական ինտեգրման օրակարգեր, որոնց նաև պիտի հետևեն համապատասխան կամ միգուցե նախորդեն համապատասխան ֆինանսական աջակցության ծրագրեր, ոսկե քաղաքական ինտեգրման մասին։ Այդ հարցին մասամբ անդրադարձ կատարվեց Եվրոպական խորհրդարանում վարչապետի ելույթում, թեպետ դա թերևս միշտ եղել էր Հայաստանի մոտեցումը, այդքանով շարժվել դեպի Եվրոմիություն, ինչքանով դա հնարավոր եւ ինչքանով Եվրամիությունը պատրաստ է մեզ տրամադրել լրացուցիչ հնարավորություններ։ Իհարկե քաղաքական առումով ես նշեցի, որ համագործակցությունը խորացվել է, ավելին այս տարի առաջի անգամ տեղի ունեցավ Հայաստան-Եվրամիություն քաղաքական եւ անվտանգության հարցերով երկխոսության մեկնարկ, մեր հարևան երկրների հետ դա արդեն մի քանի փուլ տեղի ունեցել էր, հաջորդ փուլը պետք է տեղ ունենա նոյեմբերին Բրյուսելում, առաջինը Երևանում հունվար ամսին էր։ Իհարկե դիտորդների առաքելության ընդլայնումը եւ մանդատի ուժեղացումը նույնպես մեր օրակարգում է եւ կան դրական արձագանքներ Եվրոմիության եւ անդամ երկրների կողմից։ Այսինքն միանշանակ դա նաեւ արձանագրված է մեր պայմանագրում, ՍԵՊԱ-ում, հնարավոր քայլեր այդ ուղղությամբ, եւ այո, կարծում եմ որոշակի բյուջետային հետևանքներ դա կունենա, աննախադեպ է նաեւ բարձրաստիճան այցերի քանակը, վերջի անգամ դա եվրոպական հանձնակատարներ հումանիտար հարցերով եւ ճգնաժամերի կառավարման Լենարչիչը, բայց նախատեսվում ենք նաեւ այլ բարձրաստիճան այցելություններ, ինչը ցույց է տալիս, որ քաղաքական առումով մեր համագործակցությունը զգալի տեմպերով խորանում է։